Թագավորական բազեն։ Այս պատմությունը ինձ պատմեց մի գյուղացի, որի հետ մի բաժակ գինու համար սեղան էինք նստել։ Պատմությունը նա լսել էր իր պապից, իսկ պապը իր ապուպապից։ Թե ումից էր լսել ապուպապը, ոչ ոք չգիտեր։ Գուցե այդ պատմությունը պատահել էր հենց իր ապուպապի հետ, գուցե նրա եղբոր կամ հարևանի հետ։ Մեզ համար միևնույն է։ Կարևորը այն է, որ պատմությունը հետաքրքրաշարժ է։ Եթե ուզում եք, լսեք։ Ժամանակով ապրում էր մի թագավոր։ Նա ուներ շատ սիրելի մի որս կամ բազե։ Թագավորը բազեին սիրում էր ուժեղ թևերի, սուր տեսողության և ամուր ճանկերի համար։ 3 տարի շարունակ բազեն ծառայեց իր տիրոջը և այդ ժամանակամիջոցում չեղավ մի անգամ, որ վերադառնար առանց որսի։ Հենց դրա համար էլ թագավորը նրա վզից կախեց կիսավորսկի կիսաարծաթ մի փոքրիկ զանգ։ Թռչունը գլուխը թափահարելիս զանգը հնչում էր կամ ոսկյա կամ արծաթյա զնգոցով։ Մի անգամ թագավորը որոշեց հանգստանալ իր թագավորական հոգսերից ու որսի գնալ։ Բազեն ինչպես միշտ նստած էր նրա առաջ մեկնած ձեռքի մատին։ Հասնելով թավուտին, թագավորը բազեին արձակեց։ Առաջին անգամ բազեն մի լոր բռնեց բերեց, երկրորդ անգամ կաքավ, իսկ երրորդ անգամ թռավ և այլևս չվերադարձավ։ Գուցե թռչունը հիշեց իր երբեմնի ազատ կյանքը։ Գուցե արագաթռիչ կաղավնու ետևից ընկավ ու շատ հեռուն գնաց։ Այսպես թե այնպես թագավորը ստիպված էր իր ամրոցը վերադառնալ առանց սիրելի բազեի։ Թռչունին փնտրելու համար թագավորը ուղարկեց 7 զինակիրների։ Նրանք 7 օր ման եկան, իսկ 8-րդ օրը վերադարձան դատարկաձեռն։ Դրանից հետո թագավորը մունետիկներին հրամայեց ամբողջ թագավորությունով մեկ հայտարարել մի այսպիսի հրաման. ով գտնի բազեին և բերի թագավորի ամրոցը, նա որպես նվեր 200 ոսկի ֆլորին կստանա, իսկ ով գտնի բազեին և թաքցնի, նա նույնպես կստանա նվեր, կախաղան։ Մինչ թագավորը վշտանում էր իր սիրելի թռչունի համար, մինչ մունետիկները ձի նստած կանցնեին թագավորության մի ծայրից մյուսը, բազեն թռավ հասավ հեռավոր լեռներ ու նստեց մի ծառի վրա։ Գուցեև պետք էր, որ հենց այն ծառից ոչ հեռու իր արտը վարեր գյուղացին։ Եվ երևի հենց այդ գյուղացին է եղել ինձ այս պատմությունը պատմողի ապուպապը կամ պապի եղբայրը կամ հարևանը։ Այս գյուղացին քայլում էր ակոսի միջով էշը լծած արորի ետևից ու ինքն իրեն խոսում բարձրաձայն։ Նա մի կին ուներ և 2 աղջիկ, այնպես որ եթե տանը 3 կինարմատ կա, ապա լավ կլինի, որ տղամարդը ծպտուն չհանի։ Կանանց բերանից բառերը թափվում են այնպես, ինչպես մղմեղը պատառոտված պարկից։ Կանանց երբեմն լռեցնել չի լինում։ Դժբախտաբար գյուղացին ինքն էլ էր սիրում շատախոսել, ստիպված էր սրտի դառնությունը դրսում թափել, խոսել ինքն իրեն կամ իր իշուկի հետ։ Քեզ համար շատ լավ է, երկարականջ, ասում էր նա, ոչ մի հոգս չունես, իսկ ես 2 աղջկա հոգս պիտի քաշեմ։ Նրանք համեստ ու ամոթխած աղջիկներ են, օրական 10 անգամից ավելի կռիվ չեն սարքում, իսկ հիմիկվա փեսացուները շատ աչքաբաց են։ Եթե աղջիկներդ գեղեցիկ չեն, ուրեմն հետները օժիտ պիտի տաս, իսկ ես աղքատս, որտեղից գտնեմ այդ օժիտը։ Գյուղացին հանկարծ մեղմ զնգոց լսեց։ Շուռ եկավ ու ծառին նստած մի թռչուն տեսավ։ Նա ձեռքը բարձրացրեց և մատով կատակի համար կանչեց թռչունին։ Եվ որքան զարմացավ, երբ թռչունը լայն թևերը թափահարելով, զանգը զնգացնելով թռավ տեղից և եկավ նստեց գյուղացու մատին։ Էհե, ասաց գյուղացին, երևում է դու հասարակ թռչուն չես։ Իմ աշխատավոր էշի վզին ոչ ոք ոսկեզանգ չի կախի։ Նա ուշադրությամբ զննեց զանգը և զանգի վրա նշմարեց վարպետորեն փորագրված մի թակ։ Այդպիսի գդակի մասին մենք լսել ենք։ Ձմռանը չի տաքացնում, ամռանը չի պաշտպանում արևից, բայց արի տես, ով մի անգամ գլխին է քաշում, էլ չի ուզում հանել։ Պատահում է, որ այդ գդակը կորցնում են, բայց կորցնում են իրենց գլխի հետ միասին։ Դե այդ մասին ավելի լավ է լռենք։ Մի խոսքով, այ թռչուն, ես քեզ ճանաչեցի։ Դու հենց այն բազեն ես, որի մասին մի շաբաթ առաջ մունետիկները հայտարարեցին մեր գյուղի հրապարակում։ Ճիշտն ասած, վատ չէ, որ դու իմ ձեռքն ընկար։ Այդպես խոսելով գյուղացին քայլեց դեպի տուն, իր հետ մատի վրա բռնած տանելով բազեին։ Դե, աղջիկներս, ասաց նա, ահա ձեր օժիտը, և ցույց տվեց թռչունին։ Հայրիկ, երևում է դու ծիծաղում ես մեզ վրա, փնթփնթացին աղջիկները։ Օժիտի փոխարեն մի քնձռոտ թռչուն ես մեջտեղ բերում, որը մի հավ էլ չարժի։
Շատ եք հասկանում, ասաց գյուղացին։ Շուռ եկավ ու ձայն տվեց կնոջը։ Էհեյ, կնիկ, մարդուդ համար ճանապարհի պատրաստություն տես։ Ես թագավորի պալատն եմ գնում, իսկ մինչև այնտեղ քիչ ճամփա չէ։ Ճանապարհի համար դիր 3 կլոչ, 3 ձիթապտուղ եւ 3 հատ գլուխ սոխ։ Մինչ կինը 3 կլոչ, 3 ձիթապտուղ եւ 3 հատ գլուխ սոխ կդներ վարսակի պարկի մեջ, գյուղացին իր իշուկի գլխից հանեց երասանակը, նրա մի ծայրը կապեց բազեի ոտքին եւ մյուս ծայրը իր դաստակին, հետո պարկն ուսին առավ ու գնաց։ Գնաց մի օր, 2 օր եւ 3-րդ օրը հասավ թագավորի պալատը։ Գյուղացու տան դռները միշտ բաց են, միայն շեմն անցիր եւ վերջ, իսկ թագավորական պալատի պարիսպները քարից են, թուջե դարպասները միշտ փակ։ Դա իհարկե գյուղացուն չշփոթեցրեց։ Նա մոտեցավ դարպասներից մեկին եւ սկսեց ոտքով թակել, որովհետեւ ձեռքերը զբաղված էին։ Մեկով պարկն էր բռնել, իսկ մյուսի վրա բազեն էր նստած։ Դարպասները բացվեցին, գյուղացին ուզում էր ներս մտնել, բայց հնարավոր չէր։ 2 պահապան իրենց երկար նիզակներով փակեցին նրա ճանապարհը, իսկ երրորդը հնչեցրեց զանգը, կարծես հրդեհ հանգցնելու էր կանչում։ Այդ ձայնը լսելով, պալատից վազելով դուրս եկավ պահնորդների հաստափոր պետը եւ սկսեց հարցաքննել գյուղացուն։ Ուր ես խցկվում, Ռամիկ։ Թագավորի մոտ եմ գնում, պատասխանեց գյուղացին։ Իսկ այդ ինչ է ձեռքիդ։ Բազե։ Պահնորդների պետը իհարկե անմիջապես ճանաչեց թռչունին եւ միանգամից գլխի ընկավ, որ ինքն այստեղ կարող է օգտվել։ Բազեն իհարկե բազե է, բայց ում բազեն է, հարցրեց նա։ Թագավորի, ասաց գյուղացին։ Այ դու հիմար, գոռաց պահնորդների պետը։ Դու գիտես, որ թագավորը իր սիրելի բազեի սիրուց ոչ ուտում է, ոչ քնում։ Վերջապես բռնեցի քեզ, անխիղճ գող։ Հեյ, դարպասի աջակողմյան պահակ, կատարիր քո պարտքը։ Պահակները գյուղացուն քարշ տվեցին դեպի աջ, եւ նա ուղիղ իր դիմաց տեսավ կախաղանի սյունը, որից կախված պատրաստի օղակը ճոճվում էր այս ու այն կողմ։ Մեկ էլ տեսար, իսկապես կախեցին, մտածեց խեղճը եւ սկսեց աղմուկ բարձրացնել։ Ինչ է, խելքներդ բոլորովին թրցրել եք, այդ որտեղ եք տեսել, որ գողը իր գողացած ապրանքը կամովին ետ վերադարձնի տիրոջը։ Սպասեցեք, չկախեք, հրամայեց պահնորդների պետը։ Դու այս բազեին բերել ես թագավորին։ Իհարկե թագավորին, պատասխանեց գյուղացին ուրախացած։ Դե որ այդպես է, ինձ տուր, ասեց պահնորդների հաստափոր պետը։ Ես ինքս կտանեմ թագավորին։ Չեղավ, բազեն իմն է։ Ահ, քոնն է, դարձյալ գոռաց պահնորդների պետը։ Նշանակում է, դու այնուամենայնիվ ուզում ես թաքցնել թագավորի թռչունը։ Դարպասի ձախակողմյան պահակ, կատարիր քո պարտքը։ Գյուղացուն նորից բռնեցին ու քարշ տվին դեպի ձախ։ Ձախ կողմում էլ կախաղան կար, շատ նման աջակողմյան կախաղանին։ Գյուղացուն այդ կախաղանն էլ դուր եկավ այնքան, որքան առաջինը։ Դրա համար էլ նա դուրս պրծավ պահնորդների ձեռքից ու վազեց նրանց պետի մոտ։ Ողորմած պարոն, սկսեց խոսել նա խոնար գլուխ տալով։ Չեմ ուզում ճոճվել երկնքի ու երկրի միջև։ Արդյոք մենք չենք կարող փոխադարձ համաձայնության գալ։ Պետին էլ հենց դա էր հարկավոր։ Նա բեղերը ոլորեց ու գոռոզաբար ասաց. Թագավորական ծառայությունը կատակ չէ, ինչ էլ որ պատահի, բոլոր դեպքերում պատասխանատուն պահնորդության պետն է։ Ինձ համար բոլորովին հաճելի չէ զուր տեղը գլուխս կորցնել։ Ախր ինչու զուր տեղը, պարոն պետ, ասաց գյուղացին։ Այդ դա արդեն ուրիշ բան է։ Արի այսպես անենք։ Միասին գնանք թագավորի մոտ։ Բայց տես, հա, պայմանն այսպես է։ Բազեն մենք երկուսով ենք բռնել։ Դե քանի որ երկուսով ենք բռնել, պարգևը հալալ կկիսենք։ Թող քո ասածը լինի, ասաց գյուղացին։ Գնանք թագավորի մոտ։ Թագավորը տեսնելով իր սիրելի բազեին, գահից վեր թռավ։ Գյուղացին քանդեց էշի երասանակը եւ բազեն նրա մատի վրայից թռավ իր տիրոջ մատին։ Թագավորը հարցրեց. Ո՞վ է բռնել։ Ես, սկսեց գյուղացին, եւ նա նույնպես։ Այո, ես նույնպես, ձայնակցեց պահնորդության պետը։ Իսկ ձեզնից ո՞վ է տեսել իմ բազեին։ Դե ես եմ առաջինը տեսել, պատասխանեց գյուղացին, բայց քանի որ երկուսով ենք բռնել, ապա ինչ որ կտա ձերդ թագավորական մեծությունը, մենք հավասար կբաժանենք։ Միայն մի բան եմ խնդրում ձերդ թագավորական ողորմությունից, որ ձեր խոստացած նվերը ոսկե դրամով չտաք։ Հապա ինչ տամ, հարցրեց թագավորը։ Ես կուզենայի մտրակներ ստանալ, եւ ինձ թվում է, որ 50-ական մտրակ ստանալը տեղին կլինի։
Թագավորը շատ զարմացավ, բայց նա չէր կարող իր զարմանքը հայտնել։ Թագավորը կանչել տվեց պալատական դահիճին և հրամայեց մտրակի 50-ական հարված հասցնել և մեկին, և մյուսին։ Գյուղացին ինքնագոհ ժպիտով կամովին մեջքը դեմ տվեց, մինչդեռ պահնորդության պետին 6 ծառաներով հազիվ քարշ տվեցին դահիճի մոտ, որովհետև վախից նրա ոտքերը բոլորովին թուլացել ու ծալվում էին։ Այդ միջոցին թագավորը հետաքրքրությունից ուղղակի մեռնում էր, բայց քանի որ թագավորն էլ այնուամենայնիվ մարդ է, չկարողացավ հետաքրքրությունը զսպել և հրամայեց իր մոտ բերել գյուղացուն։ Այժմ, երբ երկուսով ստացաք այն, ինչ ինքներդ խնդրեցիք, ասաց թագավորը, բացատրիր ինձ, թե ինչու դու այդպիսի տարօրինակ նվեր ուզեցիր։ Որովհետև մենք երկուսս էլ արժանի էինք դրան, սկսեց բացատրել գյուղացին։ Ես նրա համար, որ թույլ տվեցի ինձ խաբեն, իսկ ձեր պահնորդության պարոն պետը նրա համար, որ ինձ խաբեց։ Այդ ինչպես։ Այն ժամանակ գյուղացին ամենայն ճշմարտությամբ պատմեց ողջ եղելությունը։ Դե իհարկե, ավելացրեց նա, ես կնախընտրեի մի ուրիշ բան խնդրել, մանավանդ որ ես աղքատ հողագործ եմ և մարդի տալու 2 աղջիկ ունեմ, իսկ ծեծված մեջքը այնքան էլ հարմար օժիտ չէ, բայց ես արդարամիտ մարդ եմ, ով ինչ ցանի, թող այն էլ հնձի։ Թագավորը քահ-քահ ծիծաղեց և հետո ասաց. Դե ես էլ արդար մարդ եմ, դրա համար էլ ուրիշ կերպ եմ դատում։ Ես կհրամայեմ, որպեսզի իմ պահնորդության պետին ևս 50 մտրակ հասցնեն, իսկ դու վերցրու այս քսակը, դրա մեջ ուղիղ 200 ոսկի կա, վատ օժիտ չի լինի քո աղջիկների համար։ Դե որ այդպես է, վազեմ նրանց ուրախացնեմ, ասաց գյուղացին, վերցրեց քսակը, խոնարհաբար գլուխ տվեց թագավորին և ուրախ երգելով ճանապարհ ընկավ դեպի տուն։